Որևէն ընդհանուր առմամբ համավճարակային իրավիճակը ավելի հանդարտեցման ուղղությամբ է գնում, լսվում է, հա՞։ Լսվում է։ Այո, լսվում է։ Հանդարտեցման ուղղությամբ է գնում եւ մենք վերջին մեկ շաբաթվա ընթացքում արդեն իսկ նկատում ենք զգալի իջեցում, թե ուրեմն թեստավորման հետ կապված վիճակագրական տվյալների եւ թե նաեւ դրական արդյունքների, ինչը նաեւ մեր կողմից ներկայացվել էր, որ սեպտեմբերի վերջ, հոկտեմբերին մենք կտեսնենք նվազում։ Այս առումով ասեմ, որ ընդհանուր աշխատանքները շարունակվում են դեռ եւ մեր կողմից մարզային այցելությունները եւս կշարունակվեն եւ ոչ միայն կապված հենց Նեղոսյան տենդի, այլ նաեւ Կարմրուկով պայմանավորված մենք ունենք հիմա շատ լավ վիճակ, որ մեր վերջին 3 շաբաթվա ընթացքում գրանցել ենք միայն Բերովի դեպքեր, այսինքն տեղական բոլոր բռնկումները, այսպես ասած, արդեն մարվել են, բայց պիտի աշխատանքները շարունակվեն, որ չունենանք այդ Բերովի դեպքերից հետո նաև տարածում, եւ ընդհանուր առմամբ գիտեք, որ առաջիկայում գրիպի սրացման սեզոնն է, ես ուզում եմ առիթը օգտագործեմ, նաև ուրեմն խորհուրդ տամ, հորդորեմ, որ բոլոր ռիսկի խմբի քաղաքացիները դիմեն պոլիկլինիկա եւ պատվաստվեն գրիպի դեմ ճիշտ ժամանակ։ Այո, հասանելի է, այս պահին արդեն պոլիկլինիկաները ունեն էսկալացիական նեղոցի տենդի մասով։ Ուրեմն ցանցապատման հետ կապված կիսատունը։ Ես նախ պատասխանեցի, ես ասում եմ մարու գնում է դեպի մարման, դուք ասում եք կա էս կապը։ Չկա։ Տիկին Ավանեսյան։ Ներեցեք, ցանցապատման ես պատասխանեցի ձեր հարցին, որ աշխատանքները նաև հակահամաճարակային կանխարգելման արվում են եւ շարունակվելու են մինչեւ վերջ։ Ներեցեք, հանգստակ եղել եք ԿԳՄՍ-ի որ ցանցապատման աշխատանքներ կատարվեն, թե ոչ։ Նախ ցանցապատ չէ, խորհրդատվություն։ Նախ հրահանգը չի կարող վերաբերվել կանխարգելիչ մեկ կազմակերպությանը։ Մոծակները չեն ընտրում, չէ՞, ուղիղ դպրոցները։ Դա վերաբերելի է ընդհանուր առմամբ հակահամաճարակային միջոցների կիրառմանը։ Կլինի դա դպրոց, կլինի դա մանկապարտեզ, բնակարան, վարչական շենք եւ այլն եւ այլն եւ այլն։ Տիկին Ավանեսյան, այսօր Արցախի հանրապետության դեմ ստանձաձեռնված պատերազմի 1 տարին է լրանում եւ վերջին հա ագրեսիաներ, որ Ադրբեջանի կողմից տեղի ունեցավ, կառավարության միստի ընթացքում գետ 1 անդադարձ չեղավ այս օրվան եւ ընդհանրապես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի եւ հաջորդը որպես քաղաքացիական պայմանագրի վարչության անդամ, ձեր ներսում այս իրողությունների հետ կապված ինչ է կատարվում նավանեսյան, դուք հաշտեք այս իրողությունների հետ։ Նախ ասեմ, որ արտաքին գործերի նախարարության կողմից այսօր իսկ հրապարակվել է ուրեմն մանրամասն անդրադարձ եւ ուրեմն կարող եք ճանոթանալ, եւ երկրորդը ինչ է կատարվում իմ մեջ, ինչպես բոլորիս մեջ կատարվում է ցավ եւ նաեւ բարդ էմոցիոնալ իրավիճակ։ Կուզեիք Արցախը մերը լինել ազնվարջիններ Ադրբեջանի։ Ես անգամ հարցը համարում եմ ոչ կոռեկտ տեղը։ Շատ շատ գեղեցիկ ձևով։ Եկին Ավանեսյան։ Ես չլսեցի ձեր հարցը։ Ինչու իշխանության ներկայացուցիչները չեն այցելել Երևանում։ Այսինքն ինչու՞ն է հարցը։ Այսօր, վաղը, երեկ, ինչ որ որ օրվան է վերաբերվում։ Երբ որ գտնում են, որ հարմար է, որ պահին ով գտնում է հարմար է, արցելում է Երևանը։ Ավանեսյան, կներեք, ձեր իշխանության կողմից Արցախ Ադրբեջանին հանձնել է սիրուն է, իմ հարցը տգեղ։ Որն է տգեղ, ասեմ, կուզեիք Արցախը լիներ մերը։ Ես պատասխանեցի։ Գեղեցիկ հարց եմ տալիս։ Ոչ, հարցեր գեղեցիկ, ոչ էլ անդրադարձը։ Ադրբեջանին, ասենք հարցն է, սա ավելի տգեղ է երևի։ Պետքին Ավանեսյան, ահազանգ կար քանակեր զայթուն ծննդատան փակման վերաբերյալ, ինչ կասեք, որքանով ադեղակություն համապատասխանում իրականության փակվելու է, թե ոչ։ Գիտեք, որ այս ծննդատումը պատկանում է քաղաքապետարանին, հանձնված է կոնցեսիոն կառավարման, գիտեմ, որ բավական մեծ խնդիրներ կան, ուրեմն կառավարչի հետ կապված, եւ կխնդրեմ նաեւ իրենց դիմեք թող մանրամասները ներկայացնեն։ Հիմնադիրը եւ կառավարիչը քաղաքապետարանն է, իրենք շատ ավելի մանրամասն եւ սպառիչ կպատասխանեն։ Տիկին Ավանեսյան, ես նկատեցի, որ ձեր մեքենայի հպետ համարանիշները փոխված են օպերատիվ ընդդրված, ի՞նչն է պատճառը։ Չգիտեմ, գրեք աշխատակազմ կպարզաբանեն։ Ո՞վ է որոշում նման հարցերը։ Ես չեմ կարող։ Քողարկման խնդիր կա, որ չիմանան։ Ես այսօր քողարկված եմ, Վահե ջան։ Չէ, դե դրա համար զարմանալու դուք։
Դե քանի որ երբևէ քողարկված չեք եղել, դրա համար հետաքրքիր ինչու է ձեր մեքենայի համարանիշները փոխված։ Ասացի զանգեք աշխատակազմ կպատասխանի։ Գինավանսյան առողջապահական ապահովագրության առաջի փուլի ներդրումը կարծես թե ժամկետներից հետ ընկավ։ Ինչ փուլում է հիմա այն գտնվում, ազգային ժողովը դեռ չի գնացել եւ երբ կգնա, եւ նաեւ գիտեք որ կառավարությունից են նաեւ ասում որ վիզաների ազատականացման հարցն է կապվում այս թեմայի հետ։ Այո, եւ փաթեթը ինչպես նշել էի, աշխատանքային կարգով վերջին 2-3 ամիսների ընթացքում մեծ փուլ անցավ, շրջափուլ անցավ, այն ավարտվել է եւ հիմա գտնվում է արդեն ուղարկվել է կառավարություն եւ սպասում ենք, որ պիտի կոմիտեյում քննարկվի եւ դրանից հետո կառավարության հավանությունը արժանանալու պարագայում արդեն կգնա ազգային ժողով։ Մեր կողմից իհարկե ընդհանուր ապահովագրության բարեփոխման որոշ կտորներ նախապատրաստական եւ որակի մասով, ստանդարտների ներդրման մասով այս աշխատանքները արդեն իսկ իրենց գործարկման փուլում են գտնվում, բայց փաթեթ օրենսդրական այս պահին կառավարությունում է։ Սա վերաբերում է միայն առաջի փուլին, այսինքն սոցիալապես խոցելի խավի առողջապահական ապահովագրության դրսում։ Փաթեթում ներառված են բոլոր փուլերը, կարգավորումները վերաբերում են բոլոր փուլերին, ընդհանուր առմամբ 3 տարվա ընթացքում պետք է ներդրվի, բայց առաջին փուլը այո վերաբերվում է միայն այսօր պետական պատվեր ստացող եւ սոցիալական խմբերում ներառված մեր քաղաքացիներին ապահովագրելու։ Տիկին Ավանեսյան ապահովագրելն էր, որ ավելի ուշ է։ Չլսեցի։ Հապաղման պատճառովն էր, որ մի քանի ամիս։ Որովհետեւ շատ մեծ աշխատանք է արվում նաեւ համաձայնեցումների, մենք լայն քննարկում ենք ունեցել թե բժշկական կենտրոնների, թե պացիենտների ասոցիացիաների, թե մասնագիտական խմբերի եւ ասեմ, այն գիտեք, մեկ օրենքի նախագիծ չէ, այլ իրենից ներկայացնում է լայնածավալ մոդել մշակված եւ այո, շատ ավելի շատ ժամանակ է պահանջվել, որպեսզի մենք հնարավորինս ճշգրիտ գծագրենք այն ձևը ապահովագրության, որը մեր կարծիքով լավագույնը կծառայի մեր քաղաքացիների շահերին։ Համատական տանենք։ Ես անընդհատ բերում եմ օրինակ Վրաստանի, օրինակ Ռուսաստանի։ Օրինակ իմ մորակույրը Մոսկվայում բնակվող ասում է, որ այնտեղ ինքը շատ գոհ է այնտեղի բուժողությունից, որովհետև այդ ապահովագրական փաթեթը պետությունը նախիր փոխարեն վճարում է եւ այդ փաթեթի շրջանակում ինքը լավագույն բուժողությունը ստանում է Մոսկվայի ցանկացած հիվանդանոցում։ Հիմա Հայաստանում հերիք չի, դա չի ներդրվել եւ դեռ ընթացքի մեջ է։ Մի բան էլ դեռ էլի պետությունը, այսինքն քաղաքացու վրա է բերը ընկնում, նույնիսկ այն սոցիալապես որոշակի այլ խավերի, օրինակ թոշակառուների մյուսների համար էլի ոնց հասկացա, էլի մենք պետք է ինչ-որ չափով վճարենք։ Հնարավոր չի պետությունը իր վրա վերցնել ամեն ինչ, օրինակ օրինակ վերցնենք ոչ դեմոկրատական Ռուսաստանից։ Ուրեմն տեսեք, մեր փաթեթում ամրագրված է, որ նույն թոշակառուների ձեր կողմից նշված խմբի ապահովագրումը իրականացվելու է պետական միջոցներից եւ այո, պետությունը իր վրա է վերցնելու այդ ֆինանսական բեռը։ Հաջորդիվ իմ հենց նշած նպատակը ապահովագրության ներդրման ձեր ասած ռիսկերը վերացնելն է, որպեսզի անձը չունենա ֆինանսական խնդիր, երբ որ առողջապահական ծառայության կարիք ունի։ Այո, մեր նպատակն էլ է, որ մեր քաղաքացիները ապահովագրված լինեն եւ երբ որ ունեն կանխարգելման, սկրինինգի, հետազոտման, վիրահատության կարիք, ստիպված չլինեն այդ պահին վճարեն, այլ փոքր վճարումներով ապահովեն, որպեսզի հիվանդանալիս մտածեն միայն իրենց հարազատին խնամել։ Ռուսաստանում նույնիսկ դա է անվճար։ Օրինակ ոչ հարևան Ռուսաստանում նույնիսկ դա է անվճար։ Մենք փորձի փոխանակման չի ժամանակ։ Շատ ավելի վաղ է ներդրվել այդ ապահովագրական համակարգը։ Ինչ կապ ունի վաղն ու հիմա։ Հիմա ծածկելու եք մայր տաճարի վերառուսման եւ վերաբացման կարողությունը եւ արդյոք հրավեր ստացել եք։ Հրավեր ստացել եմ, բայց գործման հարցը այդ ամսա թվերին դեռ հստակ։ Տիկին Ավավեսյան, մենք տեղեկություն ունենք, որ դուք որևէ այլ երկիր ճամփորդելիս, որևէ այրոպորտում ձեզ տուբերկուլոզի թեստ արել են։ Ինչի վերաբերյալ է հարցը։ Ինչպե՞ս եք այս անկոտանը։ Ինչը կանխել։ Այս դեպքերը։ Ես նախ նշեցի, տեղեկություն համապատասխան իրական։ Դուք ձեր տեղեկությունը հայտնել կարող եք, նախ ես գրավոր կպատասխանեմ։ Շնորհակալ